Մամառնոն արեխուն գողացել, հասկանում ես, մամառնոն արեխուն գողացել, չեմ ուզում, մամ։ Արփի, ինչի պետք է Արնոն լինի։ Պարզ չի։ Պարզ չի, մամ, ինքը ինձ ուզում է պատժի։ Մամ, այն ժամանակ, երբ ես Արամի հետ փախա, ինքը գիտեր, ինքը ամեն ինչ գիտեր, ու արդյունքում ինչ մարդին սպանեցին։ Հիմա էլ նույնն է, այս նույն ձեռագիրն է, ինքը գիտեր, որ ես տնից գնալու եմ, դրա համար էլ երեխոս գողացել, ամեն ինչ շատ պարզ է, ես ոչ չէի հասկացել։ Մամառնոն, Արփի, ինչ ես խոսում։ Դու էլ գիտես, որ ես ճիշտ եմ։ Արնոյի աչքից ոչ մի բան չի վրիպում։ Հա, հիմա ամեն ինչ իր տեղն է ընկնում։ Իր տղեկը ինձ թույլ չէին տա ես ուղակի տնից դուրս գայի։ Բայց մտածեցի, որ բախտս բերեց, երևի չտեսա անգամ այդտեղ չէին, բայց ինձ ուղակի թույլ են տվել, որ ես դուրս գամ։ Արփի, եթե ես հանկարծ իմանամ, որ ես ինչ որ դու ասում ես, ուղղակի եզրակացություններ չեն, եթե իրականում նման բան կա, այս Արնոյին կոչնչացնեմ։ Ուրեմն ուժերդ հավաքիր, իրավունք չունես թուլանալու իմը։ Ես չեմ ուզում մտածել, որ Արնեն նման բան կաներ, լավ չի լինի Արնոյի համար։ Ավելի վատ բաների էլ ընդունում։ Վրամ, վեր կաց։ Վրամ, վրամ, լսում ես ինձ, վրամ, բաց աչկերդ, վրամ, ինձ նայի, բաց աչկերդ, վրամ, վրամ, տակություն ունես, սպասի։ Սպասի, փակի, ինչ անեմ, վրամ, կարեն ինձ անգեմ։ Սպասի, երբ միրոք է, սպասի, տենանք ջերմությունս ինչքան անոր։
Ինչ կապ ունի, վարվում ես։ Չպատասխանում։ Եվ շատ է ծանում։ Ախր լավ է իր։ Սարը թրջոցներ բերենք, սպասի։ Ամբողջ քաղաքը մաղել են։ Ման ինձ թեյ կբերես։ Գնամ։ Հանգստացի արփի։ Շատ շուտով երեխին մոտդ կլինի։ Ես գիտեմ, որ դու ես արել։ Ինչ ես խոսում։ Դու զգում ես, որ անիմաստ բաներ ես խոսում։ Ես գիտեմ, որ դու ես երեխուն գողացել Օռնում։ Ինձ թվում է դու խելագարվել ես։ Ինձ թվում է դու ցավից քեզ կորցրել ես։ Ուշաս խոլ բաներ ես ասում, ենքան սխալ, որ ես նույնիս չեմ էլ ուզում լսել։ Օռնում, խնդրում եմ, խնդրում եմ, Օռնում երեխուս բեր, ես գիտեմ, որ իմ երեխեն քո մոտ, Օռնում, ես գիտեմ, որ ես սխալ եմ արել, ուզում եմ իմ սխալը ուղղեմ, ես խոստանում եմ, ես էլ ոչ մի բան չեմ անի, բայց երեխուս բեր։ Էրիկա, եթե ես ուզենայի կեզ պատժեի, հաստատ նման տարբերակի չէի դիմի։ Ես պատրաստ չեմ իմ երեխուն վնասեմ։ Ես պատրաստ չեմ իմ երեխուն գողանամ, մենակ նրա համար, որ քեզ վախացնեմ։ Անցած անգամ դու ասում էիր, որ երեխուս երկար ժամանակով կտանես, հիմա տարել ես, ապրես, դե հիմա հետ բեր երեխուս, առնու հետ բեր։ Երեխու հետ միջապով զբոսնելը ու դիմակներով առևանգելը դրան լրիվ տարբեր բաներ է, հասկացար հիմա։ Ես ոչ մի պարագայում իմ երեխուն չեմ կարա վնասեմ։ Չգիտեմ ինչ է դես կատարվում, դու միշտ իմ կողքինս, իսկ ես քեզ նեղացնում եմ։ Լավ, Արամ, անցավ արդեն։ Ես շատ անարդար եմ կանկատվում։ Արամ, արի սուրջ բերեմ, խմենք, հետո կխոսենք, լավ։ Կարենին։
Ալո։ Կարեն վրամը լավ չի։ Ինչ ա եղել, Էվա։ Ջերմություն ունի ու շատ բարձր։ Վերքն էլ ուժեղ ցավում ա, ի՞նչ անեմ։ Էդ լավ չի, Էվա։ Ուրեմն մոտը բորբոքային պրոցես ա։ Պիտի անպայման նայեմ, սենց չեմ կարա դեղեր նշանակեմ։ Կարբա, ի՞նչ անեմ, շատ վատ ա։ Անհանգստանում եմ, ասա ի՞նչ անեմ։ Էվա, ինձ հետևում են։ Ի՞նչ։ Ով, Արշան ա։ Չգիտեմ ով ա, բայց հետևում են։ Բա ի՞նչ անեմ, կար։ Էվա, վախենում եմ գամ։ Հետևիցս գան սրանք ու այդ արդեն վերջը կլինի։ Բա որ ինտեղն էլ իմանան։ Էվա, եթե ջերմի չեսնողը չի ազդում, պետք ա ուրիշ դեղեր ասեմ, գնաս առնես։ Ախր էսօր մի անգամ արդեն գնացել եմ։ Լավ, բայց կգնամ, ասա ինչ դեղերա, կգնամ։ Ուրիշ տարբերակ չկա, ըտես թողելը շատ վտանգավոր ա, պետք ա գնաս առնես։ Ես սա դեղերի անունները կուղարկեմ, կիշնես կառնես, մինչև տենանք ինչ ենք անում։ Լավ, կսպասեմ, ուղարկի շուտ Կարեն։ Շատ ծանր շրջանը, ես բոլորի առարկների մեջ ինչ-որ ենթատեքստ եմ փնտրում, ու էլ ոչ ոքի չեմ ստանում։ Հասկանում եմ, Արամ, իմ համար էլ հեշտ չի, ես անընդհատ քո կողքին եմ, բայց զգում եմ, որ դու չես կարողանում իմ հետ։ Հանդգում, Արշավ, ժրարինակ ու անգնահատելի մարդես։ Արամ, դու չես պատկերացնի, ինչ կարևոր են այդ խոսքերը լսել քեզանից։ Իսկ իմ համար դու ես կարևոր։ Ես ուզում եմ, որ դու միշտ իմ կողքին լինես ու չներանաս ընդդեմից, երբեք։ Արամ, ես չէի մտածում, որ դու կներանաս մետ քայլից։ Մի մտածի, ուղղակի միշտ հետս եղի։ Ես ինչի չես զանգում էդ առևանգողները, չեմ հասկանում, հիմա արդեն պիտի զանգած լինեին։ Ամեն ինչ հսկողության տակ, իմ տեղը կսաղ քաղաք արդեն մաղել են ու շատ շուտով երեխուն կգտնի։ Անդդատ մի բան ասաց, կգտնեք, ուրեմն չկա։ Ես քեզ խոստացել եմ, չէ, ուրեմն կգտնեմ։ Արմո, կարող ինչ որ բան գիտես, դրա համար ես այսքան հանգիստ, եթե գիտես, ասա։ Գիտես ու։ Չէ, ինձ ոչ ոք չի զանգել, բայց վստահ եմ, որ շատ շուտով կզանգի։ Ես էլ չեմ դիմում բարձրանում ձենը։ Հառնամ,
քո վարքագիծը չեմ հասկանում, գիտես։ Ես աչքը կոտորում եմ, ինչպես հանգիստ ստացես։ Ես ինձ հանգիստ ցույց եմ տալիս։ Ուղղակի կարողանում կառավարել իմ զգացմունքները։ Հետո այդ երախանի մեր երախան էլ է։ Ոնց կարող ես չվերաբերվել ու չանհանգստանալ այդ երախանը։ Ես հասկանում եմ, որ քեզ վերաբերում է, բայց չեմ հասկանում այդ ոնց ես այսպես հանգիստ ստել։ Ինչ ես մտածում։ Դու իման ոստիկանությունից պիտի դուրս չգայիր։ Մի օր հանգստացի, Ալբերտ։ Ես ավելի շատ բան կարամ անեմ, քան ոստիկանները։ Աստված։ Ես կարամ օգնեմ ոստիկաններին, ոչ թե իրանք ինձ։ Բաները մի բան է, զգալը մի բան։ Դաճա դու չես հասկանում, որ քո հանգիստ վիճակը ինձ ունից անում է։ Դրա համար էլ արդին ես վիճակն է, քեզ նայում է ու խելագարվում։ Ալբերտ, ես ինձ հանգիստ եմ պահում, որ Արփին իրան լրիվ չկորցնի։ Ես իրան իմ հանգիստ պահելով օգնում եմ, ոչ թե խանգարում։ Հետո եթե հույս չունենայի, որ իմ երախում գտնեի, ես երբեք սենց հանգիստ չէի լինի։ Իմ հանգստությունը հույս է։ Ինչու բան չեմ հասկանում, չեմ հասկանում ու չեմ հավատում քեզ։ Ես հիմա ավելի շատ Արփի մասին եմ մտածում։ Չես տեսնում աղջիկդ ինչ վիճակում է։ Ախր հետել ոնց որ թե չես մտածում, իմ տեսնելով։ Քարի պես նստած ես։ Քարի պես ցույց են տալիս։ Մեջից վառվում եմ։ Արան բարև, ինչ կա։ Նորմալ Դավջան, քո մոտ։ Սովորական դուրսն էի, ասի մի հատ իրար տենանք։ Գամ հետևիցդ։ Չէ Դավ, ես տանը չեմ։ Դու ավելով ասա որտեղս, ես կգամ։ Դուրս գա զանգի կասեմ։ Լավ։ Դավիթ մեր, խոսելու բան կա, ես երևի դուրս գամ։ Իսկ ինչ որ գաղտնի թեմայա, հա։ Չէ, ուղղակի ուզում են հանդիպենք 05-ին։ Ինչ ես հարցնում։ Դե մտածեցի, եթե գաղտնի թեմա չի, ես էլ գամ ուղղակի։ Չէ, եթե ուզում ես, արա։ Արա, մենակ իմ ուզելով չի, ես ուզում եմ, որ դու էլ ուզես։ Լավ։ Մենք Արփի մի քիչ համբերի։ Համբերը։ Մամ, երեխես չկա, ինչին համբերը։ Երեխետ կա, կգտնեն շուտով։ Կգտնեն։ Ահ, կգտնեն։ Անիտա, մեզ մենակ թող, ես կնոջս հետ պիտի խոսեմ։ Ես ճիշտ չարտահայտվեցի, թե դու ինչ ճիշտ չհասկացար։ Թույլ կտակ կնոջս հետ խոսեմ։ Քանի անգամ պիտի ասեմ, որ հասկանաս, ես երեխո դեղը չգիտեմ։ Իսկ ես չեմ ավատ։ Եթե նույնիսկ դու չես երեխոս գովացել, ուրեմն քո կեղտոտ գործերի պատճառով հիմա իմ երեխեն ստեղ չի։ Իմ թշնամիներից ոչ ոք չի համարձակվի մեր երեխուն վնասի։
որովհետև գիտի, որ հերթով կկործնի ընտանիքի անդամներին։ Չի համարձակվի։ Իսկ դու համոզված ես։ Վրամը օրինակ։ Նույն վրամը, որը քո աչքի առաջ ինձ կրակեց առնու։ Ինչից կամ ումից պետք է վրամը վախեն առնու։ Վրամը կարող ատարած լինի։ Ես չգիտեմ ով ատարել, բայց հաստատ քո պատճառով ամեն ինչ։ Ես համոզված եմ, որ կզանգեն ու փող կպահանջեն։ Ես գրեթե վստահ եմ։ Ուրեմն թող զանգեն։ Առնու ինչ ուզեն կտաս։ Առնու ամեն ինչ դու մենակ թող երեխուս բերեն, առնու թող երեխուս բերեն։ Հանգստացիր։ Ես քեզ խոստացել եմ, չէ՞։ Ուրեմն շատ շուտով կգրկես քո երեխուն։ Ես չեմ հանգստանում, չեմ հանգստանալ, սունես, ես ես տունը կվառեմ որնու, ես ամեն ինչ կանեմ, ես ամեն ինչ կանեմ, եթե դու իմ երեխուն չբերես առնու, կսպանեմ քեզ առնու։ Երբ որ շարշուտով երեխուդ գրկես, քո ցանկություն ինձ սպանելու մեջիցդ կկորի։ Ու երազան կչի իրականանա։ Սակասամ կբերեն։ Տեսար են տղանովա։ Են մահարամը չի։ Հա ինքնում, են որն է լեկել էր մեր տուն։ Ուզում էի ամեն ինչ ասի, որ չավատար Սոնային։ Ինչի ուրիշ բանը հորին էլ Սոնան, էլի ինչ որ բան կա։ Դե չէ, բան չկա։ Ուղակի գիտի, որ դուրս եկել բանտից, տենց կանչել էր, արդարանում էր, ասում էր ինչի է տենց վարվել, բայց դու գիտես ինչի է վարվել տենց։ Ես իմ Արթուրի մասին մենակ դու գիտես։ Արթուրի պատմությունը ահավոր էր։ Սիրտս հանգիստ չի, որ Արամի հետ տենց վարվեցինք ու Արթուրն էլ տենց եղավ։ Էմա, դու մեղավոր չես, Սոնան քեզ դիպել է, մամայիդ վախացրել է, ախր դու էլ ես, չէ՞ իրազողը։ Հա, բայց դե գոնե որ ասեի հանգիստ կլինեի։ Բայց դու մոռացար Սոնան ինչ մարդկանց հետ էր գործ բռնել։ Ու դու եթե բերանդ բացեիր, իրանք քո հետ ոնց կվարվեին։ Կվարվեին էց, ոնց որ Արթուրի հետ են վարվել։ Ես ուղղակի պետք ասեմ Արամին, որ հանգիստ լինեմ։ Լավ, էմ, բայց Արամը քեզ կհասկանա։ Դե չգիտեմ, Սոնայից նորություն ունես։ Չէ, ինչ նորություն։ Ինքը այնքան փող ունի, որ ուզի կարա գնա հիմա։ Բայց եթե այդ մարդիկ ընկել են Սոնայի հետևից, հաստատ իրանք կբռնեն։ Չգիտեմ ինձ չի հետաքրքրում, բայց ես Արամին պետք է ամեն ինչ ասեմ։ Չեն ասպաս։ Հեմա։ Զարմացա, որ քնեց այս վիճակում։ Շատ լավ որ քնեց։ Եթե մի երկու ժամ քնի, հաստատ մի նորություն կունենանք։ Բայց ինչ որ նորություն կա։ Դեռ չունեմ, Ալբերտ, բայց տղեկը ամեն րոպե կապի մեջ է։ Ամեն րոպե լավ նորության եմ սպասում։
ասի եզում խոսե, եթե ուղակի չեր ստացվում։ Հիմա դու այն ժամանակ պետք է խոսեիր։ Ուղղակի կարևոր բան ունեմ ասելու։ Ես իմ ընկերներից թաքցնելու բան չունեմ ասել։ Կարենք դուրս խոսել։ Ես հիմա կգա։ Արամ, ես մեղավոր եմ, գիտեմ, որ դատարանում սուտ վկայություն եմ տվել։ Սոնան այդ պատմությունը արդեն պատմել է, գիտեմ, որ ձեզ վախացրել եմ։ Չեմ, ես չեմ վախացրել։ Ավել ճիշտ Սոնա ինչ եմ վախացրել, ուղղակի իրան ինչ-որ մեկը շատ փող էր տվել, որ ինքը այդ սուտ բաները ասի դատարանում։ Չհասկացա։ Դե հա, իրան շատ փող էր տվել ինչ-որ մեկը ու ինքն էլ ինձ ստիպում էր, որ ես էլ խառնվեմ այդ գործի մեջ։ Ուղղակի ես հետո փոշմանեցի։ Իմը շատ ուշ չէ՞ ամեն ինչը պատմելու համար։ Չէ, Արամ, լսի, ուղղակի ես պետք է գայի դատարան ու ցուցմունքս փոխեի, ու ես էի Արթուրի այդ կարևոր վկան, ում դուք չտեսաք դատարանում։ Ես Արթուրի հետ պայմանավորվել էի, որ պետք է գայի դատարան, բայց ես այդ օր իրան անընդհատ զանգում էի, ինքը չէր վերցնում ու երկար սպասեցի իրան, չեկավ ինքը։ Լավ, բայց ինչ էր Արթուր քեզ գաղտնի պահում։ Ես էի խնդրել, որովհետև վախենում էի, իմ վախերը անտեղի չէին։ Հիմա արդեն ամեն ինչ իր տեղն է ընկնում։ Ես ուզում էի ասեի, որ ափսոսում եմ, որ չեմ կարողացել օգնել։ Ուղղակի Սոնան ինձ վախացնում էր ու ասում էր, որ մամային դատի կտա, որովհետև այդ ժամանակ մաման պատահմամբ հրել էր իրան, ու ինքը այդ ամեն ինչը քո վրա բարձեց։ Լավ, եմ կարող էր, չէ, այդ ժամանակ ասել։ Ես կփորձեի մի բան անել, չէի թողի, որ ձեր հետ վատ վարվի Սոնան։ Արամ, ուղղակի ես վախենում էի, բայց եթե հիմա դատ լինի, ես կգամ ամեն ինչ կպատմեմ։ Լավ, դու գոնը գիտես, ով էր փող տալիս Սոնային։ Ուղղակի գիտեմ, որ շատ փող են տվել ու մեքենային տվել, տուն էին վարձել, բայց հիմա ինքը փախուստի մեջ է։ Այսինքն չգիտես որտեղ է։ Չէ, դե մենք այդ տնից իրար հետ ենք դուրս եկել ու ինքը ասել է, որ մենք էլ իրար չենք տեսնելու։ Կարճ ասած, դուք էլ իրան պետք չեք։ Դե հա։ Ան ճիշտ ասած, Արամին կանչել էի բան կար խոսալու, բայց դու փոշմանեցի։ Ինչ է եղել դա։ Գերուցս մեքենան էին գողացել, գնացել էինք բաժին, որ դիմում գրեինք, ու Արփին տեսա։ Արփին ինչ էր ամաստիկանցում։ Շատ վատ վիճակում էր, լացում էր, գողում էր, երեխային էին գողացել։ Մեքենան են կանգնեցրել ու երեխային գողացել։ Ասացի մոտենամ, տեսնեմ ինչ է եղել, բայց մտածեցի, որ շիզոֆրենիկ մարդ ընդեղ ունելու անիմաստ պատմություն է սարքել, ոչ մոտիկացել։ Հա, ճիշտ է Սարդը։ Հիմա չգիտեմ, Արամին ասել, ինչ ասել։ Չէ, դավ, մի ասա, Արամ, ինչ պետք անի, իրանք իրանց հարցերը կլուծեն, առանց էտել Արամը մինչև կոկորդը պրոբլեմների մեջ է, ոչ մի բան չի կարա անի։ Հա, ճիշտ ասած, ես էլ եմ տենց մտածում, բայց դու միաց զանգի, Արփին, անհանգիստ եմ։ Հա, կզանգեմ։
Նորմալ է ամեն ինչ։ Նորմալ է մի հատ սուրճ։ Արփի։ Տասը ռոպե ունես, որ զանգես երեխուս բերեն։ Արփետ խաղալիք չի, իջացրուց ենք։ Ես գործնելու բան չունեմ, հենց հիմա զանգի թող երեխուս բերեն, հավատակը գրակ։ Շատ սխալ բան ես անունեցիք, ծնողները դել ներքևը կեզ ես սպասում, դուք ես ճիշտ չես պահում։ Ես գիտեմ ես ինձ ոնց պահեմ, ես գիտեմ ես ինչ եմ անում, Առնո, ես գիտեմ, որ երեխը քո մոտ է։ Ինչ ես նես մտածում, եթե քո երեխեն իմ մոտ ուներ, ես կասեի, մեկա դու ոչ մի բան չէիր կարող ավացուցեիր, որովհետև քեզ ոչ ոք չէր հավատա։ Դու նույնիսկ չգոռացիր վրաս, երբ իմացար ես տնից դուրս եմ եկել, Առնո, ինչ որ շատ հանգիստ էիր, որովհետև իմ համար ավելի կարևոր էր երեխին, քան քո վրա գոռալը։ Ես գիտեի, որ դու առանց երեխու վատ ես, չէի ուզում ավելոր ճնշում գործադրեի քո վրա, հետո դու շատ լավ գիտես, որ դու ես իմ համար կարևոր։ Գիտեմ, բամից դիրն եմ կարում, մեկա սրանով ոչ մի բան չես ասում։ Զանգի, Առնո, զանգի, թե չէ կկրակեմ, զանգի, հենց հիմա զանգի, Առնո, զանգի! Ինչ ուզում ես կարաս անես, եթե շատ ես ուզում կարաս կրակես, ես մեկա քո երեխուն չեմ կարա բերեմ, որովհետև քո երեխեն իմ մոտ չի։ Ասում ես ուզում երեխուսից։